Մարալիկի հիվանդանոցում շինաշխատանքներ իրականացվեցին դեռ նախորդ տարվանից։ Կատարվեց մոտ 50 միլիոն դրամի աշխատանք։ Հիվանդանոցը կվերանորոգվի ֆինանսական տարբեր աղբյուրների հաշվին։ Ընդհանուր նախահաշվային արժեքը հիվանդանոցի կազմում էր 180 միլիոն, պայմանավորվածություն կար, որ 50 միլիոնի պետական բյուջեով պետք է կատարվեր Շիրակի մարզմետանի պատվիրատվությամբ, իսկ 130 միլիոն գումարի աշխատանքներ Հայաստան սոցնետերումների հիմնադրամի միջոցով, դա արդեն կավալարու կազմակերպության ընդության փուլում է, մրցույթի ընդության փուլում է, կնդրվի կավալարու կազմակերպությունը և կսկսեն Մարալիգի հիվանդանոցի հիմնանորոգման աշխատանքները։ Ընթացիկ տարվա քաղաքաշինական ծրագրում ընդգրկված է նաև Գյումրու հոգեկան առողջության կենտրոնի վերանորոգման աշխատանքները։ Կբարեկարգվի մասնաշենքը, ավարտին կհասցվեն պարսպապատման աշխատանքները, ինչպես նաև կվերանորոգվեն ճաշարանն ու սանհանգույցը։ Գումար է հատկացվել նաև Գյումրու ծննդատուն փակ բաժնետիրական ընկերության նկուղի վերանորոգման նպատակով։ Ինչ վերաբերում է մարզի պաթոլոգոանատոմիական լաբորատորիային, այս նպատակով դեռ գումարներ չեն ուղղվել։ Երևի հատկացվի, կոնկրետ այս պահին չեմ կարող ասել, քննարկման փուլում է, բայց հույս ունեմ, որ կհատկացվի և կկառուցվի նոր դիարգա հերձարան։ Ամենաճիշտը նոր դիարգա հերձարանի կառուցումն է։ Կրթական ոլորտում բարեփոխումներ իրականացնելու նպատակով կառավարությունը այս տարի ևս գումարներ է հատկացրել։ Մարզի մի շարք հանրակրթական դպրոցներում և նախակրթարաններում կընթանան հիմնանորոգման և մասնակի վերանորոգման աշխատանքներ։ Ծրագիրը շատ ընդլայնված ծրագիր է, բայց գումարային առումով ամեն դպրոցի համար շատ քիչ է հատկացված։ Թեկուս ֆինանսական սուղ միջոցներով, բայց կարևորն այն է, որ դպրոցները չեն անտեսվում, ասում է Գյումրու թիվ 32 միջնակարգ դպրոցի տնօրեն Արմինե Սուքյասյանը։ Դպրոցի մասնաշենքը շահագործման է հանձնվել 2004 թվականին, սակայն երկրորդ հարկի մի քանի դասարաններ ամբողջությամբ շարքից դուրս էին եկել։ Դասեր անցկացնելն այդ դասասենյակներում ուղղակի անհնար էր, վստահեցնում են ուսուցիչները։ Պատճառը քայքայված ու այլևս նպատակին չծարայող տանիքն է եղել։ Կտուրը անմխիտար վիճակում էր գտնվում, ցյան ու անձրևի հետքերից ամբողջովին և առաստաղը և հատակը շարքից դուրս էին եկել, դրա համար էլ այդ դասասենյակներում մենք կատարեցինք վերանորոգման աշխատանքներ։ Անձրևների հետևանքով դպրոցում նախ տանիքը լրիվ շարքից դուրս էր եկել, դրա շնորհիվ մի քանի դասարաններ նորից և կտուրը և հատակը և պատերը լրիվ խոնավացել էին անձրևից հետո, լրիվ վիճակը վատթար վիճակում էր գտնվում, իսկ հիմա արդեն վերանորոգվել է։ 2012-ին պետական միջոցներից հատկացված գումարներով դեպի դպրոց տանող ճանապարհահատվածը հիմնանորոգման ենթարկելուց զատ հիմնովին փոխվեց նաև դպրոցի մասնաշենքի կտուրը, կղմին դրետանիքը փոխարինվեց փայլատի տեղյայով։ Վերանորոգման աշխատանքները կրթոջախում կրեցին շարունակական բնույթ։ Ընթացիկ տարում հատկացված գումարներով վերանորոգման ենթարկվեցին 3 դասասենյակ ու տնօրենի աշխատասենյակը։ Արմինե Սուքյասյանի խոսքերով խոշոր մակերեսով սենյակներում տեղադրված միջնորմերի շնորհիվ կավելանա նաև աշխատասենյակների թիվը։ Անմխիտար վիճակում էին գտնվում դասասենյակները, 3 դասասենյակ ունենք վերանորոգման տակ են գտնվում, անմխիտար վիճակում էին, այս պահին էլ այդ բոլոր աշխատանքները կատարվում են, այսինքն սկսած հատակից վերջացրած պատերով ու առաստաղով։ Արդեն բարվոք վիճակում է գտնվում դպրոցը, շատ հաջելի է, նման աշխատանքներից հետո պարամունքները շատ ակտիվ են դպրոցում անցկացվում, կազմակերպում են բավականին աշխատանքներ, միջոցառումներ, մի խոսքով հաջելի է։ Գումարներ են ուղղվել նաև Աշոցքի նորակառույց դպրոցի շինաշխատանքներն ավարտին հասցնելու ձիթանկովի դպրոցի հիմնանորոգման նպատակով։ Մասնակի կվերանորոգվեն Անուշավանի, Հորոմի, Արտիկի 5-րդ և Հայկասարի դպրոցները։ Նախատեսվում է հիմնանորոգման ենթարկել Աշոց, Կարևիկ և Այգաբաց համայնքների մանկապարտեզների մասնաշենքերը։ Ալա Բաղդասարյան, Արթուր Մարգարյան, Ազդարար։